Բժշկական գիտությունների թեկնածու, Հայաստանի պերիոդոնտոլոգների ասոցիացիայի հիմնադիր և նախագահ Վարդան Բակալյանին պրոֆեսիոնալիզմի, ջերմ վերաբերմունքի համար հարգում են բազմաթիվ պացիենտներ և մասնագիտական հանրությունը։ Ավարտել է Երևանի պետական բժշկական համալսարանը, կլինիկական օրդինատուրան, աշխատել է վիրաբուժական ստոմատոլոգիայի ամբիոնում։ Մուրացանի կենտրոնական զինվորական հոսպիտալում ծառայելուց հետո նշարակվել օրթոպեդիկ ստոմատոլոգիայի ամբիոնի վարիչ։ Միաժամանակ համալսարանական թիվ 3 ստոմատոլոգիական պոլիկլինիկայի ղեկավար։ Եղել է հետ բուհական շարունակական կրթության ֆակուլտետի թերապևտիկ ստոմատոլոգիայի և պարոդոնտոլոգիայի ամբիոնի վարիչ։ Բազմաթիվ ուսումնամեթոդական ուսումնական ձեռնարկների և մեթոդական ուղեցույցների, 55 գիտական աշխատանքների, ուսումնական ծրագրերի և հեղինակային նյութերի, 1 դասագրքի, 4 գյուտի և 5 ռացիոնալիզատորական առաջարկների հեղինակ և համահեղինակ է։